Ձեր իրավունքը։ Ես մաքուր հայերեն եմ ասում։ Բայց ձեր մոտ ոնց է դեր կամ։ Մեր մոտ ո՞րտեղ։ Ձեր իրավունքն է, շարունակեք ձեր բողոքը։ Չնայած։ Ալեն։ 5000 զոհերը ձեր վզին։ 5000։ 5000, այո։ 5000։ Ավելի շատ։ Շատ ավելի շատ։ Ավելի շատ։ Ինչ է մեն ասել։ Մենք կարելիա ուղակի մի հատ մեսեջ պարոն ներեգություն կարելիա վերջին մի հատ խոսքը դուք ձեր շանսը բաստ ոչ Դավաճաններ հողատու ես ճանաչի ծույցն է դերակ միջակայարվել սպիրտում հերո Հայաստան Դավաճաններ դեզ էլ բաթոմնա Մենք ուզում ենք, որ դուք մեր մեսեջը փոխանցեք, որ մենք ձեզի չենք, ուրախ չենք այստեղ ընդունելու։ Եվ որևից է մի արտասահմանյան երկիր սպյուրքը դեմա։ Հողատու Դավաճաններ։ Դավաճաններ։ Հայասպաններ։ Ես ու՞ր գնացած։ Հա՞։ Գրողից է ծոցը։ Գնաց Ալերի զանգիացին։